Հայկական կուսակցություն, անշուտ Նավասարդյան։ Արդեն դառնում ենք կուսակցական, բազմակուսակցական պարլամենտ։ Խնդրեմ։ Ինչպես։ Շնորհակալություն։ Չհասկացա։ Ես կարծում եմ, որ Դավիթ, ինչ ասում ես։ Երբ խոսում եմ, ես չեմ խոսում։ Լրոց։ Լրոցը։ Կարծում եմ, պետք է մենք անենք միջև մարտի 17-ը, հարակվե պետք է անցկացնենք, և այսօր ինչքան դա լավ որոշենք, այսինքն առանց կասկածների, նույնքան առանց կասկածների մեր ժողովուրդը կասի այո անկախությանը։ Որքան այստեղ մենք կասկածում ենք, այնքան ավելի կասկածի բացիլը տարածում ենք մեր ժողովրդի մեջ, դա ակնհայտ բան է։ Ուրեմն, մարտի 17-ին ունի իմաստ, դա միջև մարտի 17-ը, ես առաջարկում եմ ոչ թե 17-ին անցկացնել, այլ մարտի 15-ին, այսինքն աշխատանքային օր, ազատելով մարդկանց աշխատանքից, որպեսզի նրանք իմանան, թե ինչու համար են ազատվել աշխատանքից, ոչ աշխատանքային օր է հայտարարվել, որպեսզի ուրիշ գործերով չզբաղվեն։ Ուրեմն սա է իմ առաջարկությունը, և կաշառելու հարց չկա, կաշառելու իմաստով չի, մարդիկ որպեսի իմանան, թե ինչու աշխատանքի չեն գնում, որպեսի գան իրենց ձայնը տալու, այո կամ ոչ։ Շատ լավ։ Բացի դրանից, ձևակերպման մասին, հարցի ձևակերպում, ես դեմ եմ, որպեսի այնտեղ գրվի, ուզում եք դուք արդյոք, որ Հայաստանը լինի ազատ, անկախ ժողովրդավարական պետություն, կարելի է գրել, պետք է, առաջարկում եմ գրել անկախ պետություն, կարելի է նույնիսկ ազատը գրել, բայց ժողովրդավարական բառը առաջարկում եմ չգրել, որովհետև ես պատճառաբանում եմ, որովհետև կարող է Հայաստանի ՍՍՄ կազմից դուրս գալու դեպքում կարող են այնպիսի վիճակներ, արտաքին վիճակներ ստեղծվել, գործոններ, որ Հայաստանում հաստատվի դիկտատուրա, ժամանակավոր դիկտատուրա, դա հնարավոր բան է, դա կարող են սարքել իրոք, մենք ուզած թե չուզած կարող ենք դրան գնալ, որպեսզի պահպանենք մեր ամբողջականությունը, ենթադրենք պրեզիդենտը դառնում է դիկտատոր, ժամանակավոր, այդ դեպքում ռուսները, Մոսկվան կարող են ասել, ժողովուրդ, դուք քվեարկել եք ժողովրդավարության կողմ, բայց տեսեք, դիկտատուրա է հաստատված այստեղ, ու գալիս ենք, ես սա օրինակի համար եմ ասում, սա շատ հնարավոր բան է իմ իջայլոց, շատ հնարավոր բան է, և դրա համար առաջարկում եմ հարցի մեջ այսպես ձևակերպել, համաձայն եք արդյոք, որ Հայաստանը դուրս գա ՍՍՀՄ կազմից, դառնա անկախ պետություն։ Այսքանը։ Դավիթ Վարդանյան, ասում եք մի մեկնաբան, հիմա ինչպես չմեկնաբանեմ, դիկտատուրան ընդհանրապես չի ծրագրվում է միշտ դեմոկրատիա, բայց իրականացվում է դիկտատուրա։